Նոր հարցեր վարչապետի պատմական էքսկուրսից հետո։ Ինչու է Փաշինյանը վախենում Արցախի իշխանությունից եւ ինչու հայաթափվեց Արցախը։ Ասում են հանավ ստեղ չլինում, կգնանք Հայաստանում իշխանություն կվերցնենք, ինչ ա եղե որ։ Ուշագրավ խոստովանություն, սահմանազատումը խաղաղություն չի երաշխավորում։ Իսկ այդ գործելակերպը երաշխավորում է արդյոք, որ Հայաստանի Հանրապետության տարածքի վրա նոր հարձակում չի լինի։ Չի երաշխավորում։ Ելույթից ժամեր անց Կրեմլը արձագանքեց, կկայանա արդյոք Փաշինյան-Պուտին հանդիպում։ Վտանգավոր զարգացում Իրան-Իսրայել հարաբերություններում, Թելավիվը սպառնում է հարվածել Թեհրանի միջուկային օբյեկտներին։ Կիևը պատրաստվում է նոր հակահարձակման, Զելենսկին արևմուտքից նոր սպառազինություն է պահանջում։ Գրողների միության շենքի սեփականությունը կվիճարկվի, ըստ դատախազության տեղի են ունեցել մեքենայություններ։ Շենքի կառուցմանը նաև իր գումարներով մասնակցել է Ավետիք Իսահակյանը։